Հայաստանի պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի իգույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարգույք, պետնախագահը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Բացի այդ, նա հայտարարագրել է նաև Նորայր Բադասյանի անունով մեկ բնակարան Արաբկիր վարչական շրջանում, որին 90 օրից ավելի ինքն է տիրապետում։ Որպես շարժական գույք, Բադասյանը հայտարարագրել է 1996 թվականի արտադրության Mercedes-Benz Vaglish ավտոմեքենա, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 13.308.145 դրամ աշխատավարձ արդարադատության նախարարությունից, ինչպես նաև 8.742.326 դրամ աշխատավարձ և 4.683.796 դրամ այլ եկամուտներ պետական եկամուտների կոմիտեից։ 2021-ի տարեվերջում Բադասյանի բանկային հաշիվներին եղել են 2.773.904 դրամ և 47 եվրո, իսկ էլեկտրոնային հաշվին 30.907 դրամ։ Պետնախագահի կինը Տաթևիկ Սարգսյանը որպես անշարգույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Նա տարեսկզբում շարժական գույք չի ունեցել, սակայն տարվա ընթացքում 10.544.000 դրամով Toyota Magnish-ի ավտոմեքենա է ձեռք բերել։ Որպես տարեկան եկամուտ Սարգսյանը հայտարարագրել է 3.600.000 դրամ աշխատավարձ և 11.270.000 դրամ ստացված փոխհարություններ TR Law Firm ընկերությունից և 6.500.000 դրամ ստացված փոխհարություններ Ամերիա Բանկից։ 60% բաժնեմաս ունի մի ընկերությունում, որի անունը նշված չէ։ 2021-ի տարեվերջում Սարգսյանի բանկային հաշվին եղել է 2.530.579 դրամ, էլեկտրոնային հաշվին Bitcoin, սակայն չափը նշված չէ, իսկ անխիկ միջոցները կազմել է 570.000 դրամ։